Պարոն վարչապետ, նոյեմբերի 9-ին Նախաշեմին Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարություն տարածեց, որտեղ թերևս առաջին անգամ հստակ դիրքորոշում է ներկայացվում, այսպես ասած, Զանգեզուրյան միջանցքի մասին, և հիմնական թեզը նա է, որ եթե ճանապարհները բացվեն, ապա այդ երկրները պետք է հենց սուվերեն իրավունք ունենան այդ ճանապարհների վերահսկողության։ Կարելի է, կարող ենք մենք արձանագրել, որ միջանցքի հետ կապված զարգացումների թեման փակված է։ Գիտեք, այդ թեման փակված է եղել դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ին, երբ որ հայտարարությունը ստորագրված եղել, և ես այդ թեմային բազմից եմ անդրադարձել։ Մյուս կողմից պիտի արձանագրեմ, որ շատ բարձր եմ գնահատում Ռուսաստանի Դաշնության դիրքորոշման հրապարակայնացումը այս հարցում, որովհետև մեծ հաշվով Ռուսաստանի Դաշնությունը երբեք էլ այլ դիրքորոշում չի ունեցել։ Պիտի արձանագրենք, որ Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը պարզապես հրապարակայնացվել է ավելի ճիշտ ոչ թե Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը, այլև այդ թվում Ադրբեջանի դիրքորոշումը, որովհետև ըստեյության հստակ ասվում է, որ երակողմ աշխատանքային խմբում կողմերը պայմանավորվել են այդ մասին, և ես կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել նաև նախորդ օրը Թուրքիայից հնչած հայտարարությանը, որտեղ ճիշտ է նրանք օգտագործում են միջանցք արտահայտությունը, բայց ասում են, որ այդ միջանցքը պետք է լինի Հայաստանի վերահսկողության ներքո։ Այսինքն իրականում մենք կարող ենք արձանագրել, որ անկախ բառամթերքի նախընտրություններից մենք խոսում ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մասին, և պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է տարածաշրջանի կոմունիկացիաների բացմամբ, ես այդ մասին բազմիցս հրապարակային հայտարարել եմ, և ես կարծում եմ, խնդիրը այստեղ հետևյալ Ադրբեջանն էլ է շահագրգռված, Ռուսաստանն էլ է շահագրգռված, Իրանի Իսլամական Հանրապետությունն էլ է շահագրգռված, Թուրքիան էլ է շահագրգռված, խնդիրը այստեղ բանաձևերի վերաբերյալ ընկալումները մոտեցնելու և նույնականացնելու մասին է։